Ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ծավալված ռազմական գործողությունների, այսպես ասած, հանգուցալուծումն ապրիլի 5-ին էր։ Հակառակորդը նվազեցրեց կրակի հաճախականությունն ու ուժգնությունը, սակայն դրանով սպասված վերջակետը չդրվեց, պարզապես բազմակետեր են։ Այս օրերին նրա հոսին սոսնձված ոչ միայն հետևում էինք դեպքերի զարգացման, այլև վերլուծում և տարբեր գնահատականներ էինք հնչեցնում։ Քառորիա պատերազմը դեռ երկար ժամանակ կմնա քննարկման թիվ մեկ թեման։ Իսկ թե ինչ է տեղի ունեցել, ինչ պլաններ էր գծել հակառակորդը և որն էր գործողությունների իրագործման կատարսիսը։ Քառորիա դեպքերի մանրամասներն իրար գումարելով, Պաշտպանության նախարարության խոսնակ Արծրուն Հովանեսյանը հետևյալ եզրահանգմանն է եկել. 96 ժամյա պատերազմի արմատները խորն են։ Վերջին 2 տարվա ընթացքում գործի դնելով դիվերսիոն խմբերն ու զրոյական հաղթանակ արձանագրելով, մեր արևելյան ճակերտավոր հարևանն անցավ լայնամասշտաբ մարտական գործողությունների։ Արկա ուժերով, առանց նոր ուժերի ու միջոցների ներգրավման հիմնական հարված հասցնելու մարտավարություն։ Ահա այսպիսի քաղաքականություններ որդեգրել Ադրբեջանը։ Դիվերսիոն խմբերը որոշակի դիրքեր վերցնելով, ինչպես նաև ներթափանցելով թևերից և թիկունքից, այստեղ հիշեցնեմ, որ հատկապես այս ուղությամբ հենց Մրավի լեռնաշխտայի հատվածում խոթվեց նաև տրանսպորտային ուղղաթիռ, որը հավանաբար հենց բերում էր դեսանտային ուժերը կամ արդեն անհաջողության մատնված դեսանտային ուժերին աջակցություն էր գալիս կամ տարհանելու էր գալիս, այսինքն կիրառվում էր դեսանտային ուժերի նպատակով։ Փուլ առաջին Արցախի սահմանի ողջ երկայնքով երկու ուղությամբ օպերատիվ շարվածքում արկա ուժերով ու միջոցներով փորձեց անակնկալ և որոշիչ հարված հասցնել, որից հետո մարտավարական բնագիծը ճեղքելով պետք է դուրս գար օպերատիվ խորություն։ Հյուսիսարևելքից հասցվող հարվածները նպատակ ունեին գրավելու Մարտակերտը Սարսանգի ջրամբարով, հարավարևելքում մինչև Ֆիզուլի։ Փուլ 2 ենթադրվել է, որ երկու ուղություններում աջակցության կհասնեն Արցախի պաշտպանական բանակի կենտրոնական ուժերը, դատարկելով Աղդամ ասկերան ուղղության պաշտպանությունը։ Ու ադրբեջանական սցենարի 3-րդ փուլը՝ քիչ դիմադրության հանդիպելով ասկերանի վրայով գրող դեպի Ստեփանակերտ։ Սա մնաց միայն սցենար, իսկ հարձակմանը պատրաստվել էին հիմնավոր։ Ըստ ադրբեջանական տվյալների յուրաքանչյուր հատվածում գործի էին դրվել առաջին էշելոնի մեկական բրիգադի ուժերն ու միջոցները, որոնք ուժեղացված են եղել հատուկ նշանակության ուժերով, ընդհանուր մինչև 2 բրիգադ հատուկ դիվերսիոն խմբերով, լեռնահարաձգային ստորաբաժանումներով, տանկային և հրետանային այլ ուժերով։ Ադրբեջանի ցամաքային զորքերի բրիգադ, թվակազմը 3000-ից 3500, ուժեղացման և համալրման դեպքում 6000, բաղկացած է 7 գումարտակից, ընդհանուր 25 բրիգադ, այդ թվում մոտոհրաձգային, լեռնահարաձգային, հակատանկային։ Քալիշ գյուղում, ինչպես եք հայտնվել են, հատուկ նշանակության ստորաբաժանումները եւ առաջին ուրեմն բնագծի այս դիրքերը գրավելով փորձել են բացվածներ ապահովել իրենց զրահատանկային ուժերի համար։ Անակնկալ հարձակում գործելու նպատակով ադրբեջանական զորքերն ընթացքում իրականացրել են նոր ուժերի ու միջոցների ներգրավում։ Իսկ հյուսիսային, հյուսիսարևելյան և արևելյան հատվածներում ադրբեջանական զինված ուժերն արդեն ունեին մեծ թվով ռազմական ստորաբաժանումներ։ Հյուսիսային ուղություն 191-րդ լեռնահարաձգային բրիգադ, հյուսիսարևելք 157-701-703 մոտոհրաձգային բրիգադներ, 057 հետախուզական գումարտակ, 007-008 տանկային գումարտակներ։ Պարբերաբար գործի են դրվել ադրբեջանական զինված ուժերի ամենաէլիտար ստորաբաժանման՝ Թուրքիայում պատրաստություն անցած հատուկ ջոկատայիններից բաղկացած 052 բրիգադի ստորաբաժանումները, որոնք առավել հայտնի են Յաշմա անունով։ Հետախուզա դիվերսիոն 052 բրիգադ, տեղակայման վայրը Յաշմա, պայմանագրային զինծառայողներ, ուսումնառությունը կատարում են թուրք հրահանգիչները, մարզվում են Թուրքիայի հատուկ ուժերի կենտրոնակայաններում։ Եվ քանի որ առաջին դիվերսիոն խմբերի գործողությունները լիարժեք հաջողությամբ չեն պսակվել, չնայած որ Թալիշում և որոշ դիրքերի թիկունքում դիվերսանտներ են եղել, այդ իսկ պատճառով հիմնական հարվածային ուժերն իրենց խնդիրը չեն կատարել։ Այսինքն, հիմնական հարվածային ուժերի ճանապարհը չի բացվել, ինչպես նախատեսված էր։ Այստեղից էլ սկսվել է ադրբեջանական հարվածային խմբավորման պլանների ձախողումը։ Որ տեշելնում նախատեսված տանկային ուժերը չեն կարած իրենց խնդիրը կատարեն, ստիպված են եղել առաջին խմբերի գործը շարունակել, այսինքն փորձել արդեն տանկերով գրավել այս հենակետերը։ Ինչի ընթացքում բնականաբար մարտը սկսել է երկարել, իրենք իրենց խնդիրը սկսել է տապալվել ժամանակի առումով, ինչպես նաև հաշվի առնենք, որ ուղղաթիռը խոցվեց, նաև ATS-ները խոցվել, և հակառակորդը արդեն անցել է
պլանայի խախտման դեպքում, այսպես նոր պլան է, այսինքն դասական հարցագում իրականացնել արդեն հրետանու ակտիվ կրակով, թույլ չտալ, որպեսզի դիրքերի համալրում իրականացվի, դիրքերը իզոլացված կռիվ վարեն, այնուամենայնիվ կորցրած որոշակի դիրքեր, մեր հարևան դիրքերը եւ մյուս ստորաբաժանումները գումարտակի ռեզերվներով, այլ ուժերով, հակագրողներով փորձել են հետ վերցնել, այս ընթացքում հակառակորդը ստիպված է եղել փոխանակ առաջ գնա իր պլանի համաձայն, ստիպված է եղել զբաղվել արդեն ինքը պաշտպանությամբ, որպեսզի կարողանա դիրքեր պահի կամ գոնե հետ չշպրտվի։ Նույն սցենարը գրեթե կրկնվել է նաև հարավ-արևելյան ուղությամբ։ Չկարողանալով անակնկալի բերել հայկական ստորաբաժանումներին, հակառակորդն անցել է ծայրահեղ մեթոդի, Plan B-ի, հրետանային ինտենսիվ կրակով առաջին դիրքերը վերցնելու մարտավարությանը։ Այս քայլով հակառակորդին հաջողվել է ճեղքել առաջին բնագիծը, սակայն դրանով էլ տապալել է ամբողջ օպերացիան, քանի որ հիմնական ուժերը ոչ միայն նշանակալի հաջողության չհասնելով, անգամ մարտավարական որևէ խորություն չգրավելով ստիպված են եղել դիրքային մարտեր վարել։ Plan B-ին հաջորդել է ծանր հրետանու կիրառումը, որն ըստ նույն վերլուծության չէր կարող ի սկզբանե նախատեսված լինել։ Հակառակորդը կիրառելով զրահատեխնիկա, հրետանային միջոցներ, այդ թվում Smerch, Tosmec, Grad տիպի կայանքներ, հարցակման թիրախ է դարձրել ոչ միայն պաշտպանության բանակի դիրքերը, այլև խորթի կունքում գտնվող խաղաղ բնակավայրերը։ Երրորդ, չորրորդ օրը մարտական գործողությունները, երբ նրանք ենթարկվում են հայկական ուժերի ակտիվ հակագրողներին, շատ տեղերում, այսպես ուրեմն բացազատման, ուրեմն այն բնակձերում, որտեղից պիտի իրենք առաջ շարժվեին, կուտակումներից արդեն մարտակարգերի բացազատվեին, մեր հայկական հրետանին, ուրեմն շատ հուրկու հարված է հասցրել իրենց։ Ադրբեջանական բանակը հիմնական հարվածային ներուժով տապալել է իր օպերատիվ մակարդակի կայծակնային ռազմագործողությունը։ Յուրաքանչյուր միջոցի կիրառման անհաջողությունից և ամեն մի գրոհից հետո ձեռնարկելով նորանոր գրոհներ ու փորձելով անպայման հաջողություն հասնել քանակական երակշռության և տեխնիկական գործոնների հաշվին, ադրբեջանական բանակը պատերազմը տեղափոխել է իր համար արդեն ոչ ձեռնտու հարթություն։ Այստեղ հակառակորդը գործի է դրել նաև հիշատակածս Յաշմա անունով հայտնի հատուկ ջոկատայինների բրիգադը, սակայն կրել մեծաթիվ կորուստներ։ Քիչ-քիչ մարտի մեջ են մցվում հրանետներ ծանր հրետանի, սակայն քանի որ ամեն ինչ վատ էր պլանավորված, անգամ նորագույն համակարգերը, ինչպիսիք են մարտական անօթաչու թռչող սարքերը, կիրառվում են ոչ համակարգային, այլ անհատական, տալով ցածր արդյունք։ Ձերքի տակ ունեցած այս փաստերով Արծրուն Հովանիսյանը ասում է, սա դասական բլիցկրիգ էր։ Փորձել են գերպրոֆեսիոնալ զորքով, գերպրոֆեսիոնալ ուրեմն միջոցներով, նոր տեխնիկական միջոցներով հագեցած կրակով իրենց խնդիրը լուծեն, որպեսզի ճեղքում ապահովեն, բայց փաստը մնում է այն, որ մարտերը անգամ առաջ խաղացման բնագծերը իրենց կազմել են ընդհանրապես մեր ջոկերի դիրքերը ոչ լիարժեք վաշտային հենակետում, այսինքն վաշտի խորքում էլ մարտ չի գնացել, վաշտի հիմնական ուրեմն պաշտպանության այդ հենակետում է կռիվը գնացել, որի ըստ էության ճեղքում տեղի չունեցել, բլիցկրիգը տապալվել է դասական կանոններով։ Ապրիլի 5-ին արդեն ադրբեջանական զինված ուժերը երկու վաշտային ոչ լիարժեք հենակետ գրավելու համար կիրառելով 2-3 անգամ բարձր մակարդակի 10 անգամ գերազանցող ուժեր, չկարողացավ լուծել մարտավարական խնդիրն ու ստիպված է դիմակայել հայկական ուժերի հակագրոհին։ Կարօրյա կամ 56 ժամյա պատերազմի միջակետը դրվեց ապրիլի 5-ին, ժամը 12-ին։ Ադրբեջանի պլանավորած բլիցկրիգը խայտառակ ավարտ ունեցավ օրվա հենց կեսին։ Հակառակորդը փորձեց օգտվել հանկարծակյության գործոնից, բայց դա նույնիսկ նրան չհաջողվեց։ Մեր զինվորը, մեր սպան, հայոց ամբողջ զինուժն ու հայ ժողովուրդը ևս մեկ անգամ ապացուցեցին, որ իրենք միասնական են ու հայրենասեր, գենետիկորեն։ Եվ եթե մեր արևելյան հարևանի, Ադրբեջանի համար պատերազմը զուտ ամբիցիայի ու հպարտության հարց է, ապա մեզ, հայերիս համար այն կյանքի ու մահվան, 1 մմ տարածք չզիջելու հարց է։ Վանուհի Ավաքյան, Վարազդատ Եղիազարյան, Երկրի շաբաթը։